Kime dursan galis sarılancı poğut. Komitasiz avet avet cam poğutsiz. Ես հիշում եք, այստեղ բոլորը նոր շենքեր են, մի քիչ ես նշուշն է համահանում, վերջը երևում չէ, այստեղ մի հատ ճանապարհ կա, տեղով կարաս իջնես ամերիկյան համասարան, ես ա Սարավանջի հետ նոր շենքերը, կառուցած ու կառուցվում էլ են, նայեք ես սպիտակավուն է նոր կառուցվում. Ձախից էլ է կառուցվում. Ես էլ եմ Լրիվ նոր ռայոնը փաստորեն. Այստեղ ոչ ճանապարհ կար, ոչ շենքեր. Ես Կասկադի հետևն է, Արմեն։ Հա, վերևն է, էլի Կասկադի։ Ես որ սկզբից եկա այստեղ, որ առաջին շենքը գցել էին։ Սաղ ցեղ։ Բայց սա ինչու մի հատ ուրիշ փողոց է, ուրիշ անուն ուներ, չէ՞։ Անտարային։ Անտարային, հա։ Սարավանջին սա է, ես որ մենք որ գնում ենք։ Այստեղ էլ ա պաստորեն երկու հատ, մեկը հինը, մեկը նորը, այն մենք ստեղից շրջադարձ կատարենք հիմա, մեզ ազատության փողոցը է պետք։ Իզմիրլյան կենտրոն, արդեն գիտեք։ Մեզ ստեղից պտտվենք, ես էլ հուշարձանը, 50-ամյակի, ու դուրս եկանք ազատության փողոցը։ Ես մանում եմ դի Ախտանակ այգին, ստեղ աչից ինչ-որ մի հատ հյուրանոց են սարքել, էլի Ռեդիսոն ա գրած, դառել ա Ռեդիսոն բլու, հա։ Իս ձախից մի հատ ինչ-որ սոսկալի առանձնատունը, ափսոս չի երևում ձեզ։ Այդ հա ասում են, ումնա ինչ է համառանում, գիտես։ Ու Խաչմերուկն է, Բաբայան փողոցի հետ։ Շարժվեցինք։ Հասանք Լամբադային, ներքևով գնանք Ստորգետնյա, ես էլ Ֆուրմանովի հետ Խաչմերուկն է, ձախից Ֆուրմանով, հիմա Մամիկոնյանց է կոչվում, ուստեղ ունիվերմագ էր մեծ, չէ, կանաս, ինչում ես անկյունում։ Այս ռայոնը ռայկոմ էր, չէ՞ կոչվում։ Հա, ռայկոմ։ Ես ստեղ էր էլ, ստեղից ռայոն են գնում մեքենաները, տաքսիներ են հիմա։ Այստեղից պետք է թեքվենք։ Այստեղ էլ մեծ բան էր, չէ՞, գործարան էր էշ։ Ռելենա էլ է։ Ռելենա։ Ենել են ԱՏՍ-ի շենքն է։ Բա Վիվալդին որտեղ էր, անցավ Վիվալդին։ Հա, ռեստորան է։ Են ռեստորան է, առանցան, գալանի տակեր։ Ես այս բիլայն է դարը, ես ինչը ասինք, ստեղ
Zahiç. Այստեղ մի տեղա Pepsi Cola-ի գործարանն է մեր հայկական. Այս է հայերեն։ Ինչ է գրած։ Չէ, հոտել։ Երեք աշխանի։ Լույս եղ աղբյուր։ Ես աչի վրա շենքն էլ է Բիլայնին, է։ Ադմինիստրացիվ մասն էստեղ։ Դավ է այդ Pepsi Cola-ն։ Կարող է այն մի մասը վրա էր տոնոցի։ Ինչպես տեղ էր։ Ո՞նց տեղափոխին։ Ես ասենք Pepsi Cola-ին իմ ձախ կողմից է, բայց ձեզ չեմ կարաց հստամ։ Pepsi. Մի դրոշը ամերիկյան էր, մեկը հայկական, իսկ մեջտեղին ինչ էր։ Չտեսա։ Եվրոսոյուս։ Այսն էլ անցանք։ Լավ, ստեղ լույսը այդքան լավ է, չի անջատեմ հայեր։ Ու սենց մշուշի մեջով շարնակում ենք մեր։ Հիմա գնում ենք Մասիվ։ Այ աչից դպրոցն էր, բայց չորևաց։ Մելի։ Իսկ այս Զախից շենքերը սա սովետի վաղտ էին կառուցել, սրանք կոոպերատիվ էին այս շենքերը։ Ու թեքվում ենք նորից Սևակ փողոց։ Շուկայի մոտով ենք անցնում։ Այդ շուկան ձեզ չերևա։ Հա, շուկան լրիվ փակել են շենքերը, չէ՞։ Չէ, ես ձմեր որ եկա, աշխատում եմ։ Չէ, այս շենքերը սարքել են, աբզորը փակ աշխատում։ Հա, աբզորը, հա։ Երջակոս մեր լույսը եղավ։ Ռուբինյան փողոց։ Սևակ Ռուբինյան խաչմերուկ։ Եկանց 16 րոպե, սենց տեսք ունի։ Ձախից Սիթին է, աչից էլ հայ ժողովուրդը կանգ առնում։ Ուս սլացանք դեպի Նոր Նորք։ Ես էլ ինչ եմ գրած։ Ալմաստ գործարանն է, չէ՞, Ալմաստ։ Հա, Ալմաստ։ Իսկ ես էստակադան որ կա, այդ Նոր Մայրուղին է։ Ռուբինյան Ուլնեցի Մայրուղի է կոչվում։ Ներվում էլ աղոտ Նոր Նորքն է երևում։ Ու թեքվեցինք Լվովյան։ Ըստ մեր էլիտարների շարքը։ Սրանք հետաքրքիր է այս շենքերը, այն կողմից այն այգին, որ նկարում ենք, հիշում եք, լավ բարձր էին այս շենքերը, զորը, ուղիղ, չէ, ոնց որ այս շենքն է ենք, ընդերից որ նայում ենք։ Այստեղ նեղա փողոց բացի ամենից, իրանք ինչ մի ձև են։ Սպիչկա էլ բանը, կարապքի էլ սպիչիչ։ Իսկ են կողմից շատ սիրուն է, համ իրանց տեսարանն է լավը։ Հա, համ իրանց տեսքն է լավը։ Տեսքն է լավը։ Դեստեղ ավարտենք, բայց ես երևի հրաժեշտ չտամ։ Երեկոյան պետի գնանք Մեծո, ոնց է կոչվում այդ Մեծո։ Ջազ կլուբ։ Ջազ կլուբ։ 7:10-ը։ Ես Աճարյան փողոցն է, ու ես էլ նայեք ֆուտբոլիստները խաղում են։ 7:10 րոպե։ Ցրտես, ցերեկը տաք էր, պլուս էր, բայց հիմա մինուս է ինձ թվում է։